Բայց մի քանի ճշգրտող հարցեր։ 300,000 դրամը, ես ոնց հասկացա, դուք վիճակագրություն ներկայացրեցիք, դրանց է վերցված, որն են նվազագույն շեմը, որը որ թույլ է տալիս ասելու, որ պետական ծախսերը ավելի քիչ են լինում, քան թե վարչական վարույթով, ավելի ճիշտ վարչական դատավարությունով ակնկալվող մուտքերը։ Այսինքն ունեք այդպիսի վերլուծություն, որն են շեմը 400,000-ն, 500,000-ն եւ այլն, եթե չունեք, օքեյ։ Երկրորդ հարցադրումը վերաբերում է հետեւյալին, ակնհայտ է, որ ծանրաբեռնվածության մի էական հատված պայմանավորված է ոչ արդյունավետ վարչարարությամբ պետական, տեղական ինքնակառավարման մարմինների եւ այլ պաշտոնատար անձանց կողմից։ Այս ուղղությամբ ինչ է արվում, որպեսզի դատարաններ մարդկանց իրավունքների խախտումները նվազեցվի հենց այս մակարդակում, չհասնեն դատարաններ։ Այսինքն, մինչ դատական վարույթները ավելի արդյունավետ դառնան, որ ծանրաբեռնվածության տեսակետից ճնշում չլինի դատարանների վրա։ Երրորդ հարցադրումը պարզ է, որ շատ հաճախ նույն դատարաններում, աշխատակազմերում դատարանների, խնդիր է առաջանում որակյալ մասնագետների, դա էլ պայմանավորված է ուղիղ նաև վարձատրության հետ։ Արդյոք կամ որակյալ չասեմ, բնութագրեմ, բայց ծանրաբեռնվածությունը շատ հաճախ թույլ չի տալիս, որպեսզի ավելի բարձր վարձատրվող որակյալ անձանց ներգրավեն կամ եղած որակներին անպատասխան մարդիկ դուրս չգան գնան այդտեղ։ Այս մասով դատարանների աշխատակազմերի սոցիալական երաշխիքների վարձատրության մասով ինչ որ նախաձեռնություն կա թե ոչ, եւ վերջին դիտարկումը ուզեք պատասխանեք, ուզեք ոչ։ Երեք էր, եթե չեմ սխալվում, քննարկումը դատավարական ժամկետների հետ կապված, ձեր գնահատականը, արդյոք դա ճիշտ մոտեցում է, երբ որ քննարկումների ժամանակ գերիշխում է գործադիրը, եզրափակիչ ելույթը կառավարության ղեկավարին, բայց այդ քննարկումներում չկա շահագրգիռ, օրինակ մասնագիտական հանրություն, դատարանների ինքնավար մարմինների ներկայացուցիչների մոտեցումներ, զեկույցներ, կամ ընդդիմության զեկույց, մոտեցում, երբ որ լավ, պատասխանեք, հետո արձագանքի ժամանակ ասեմ։ Սկզբից սկսեմ, վերջը ավելի հետաքրքիր է լինելու, որովհետև նախ առաջին հարցին արձագանքելով ասեմ, որ նմանատիպ հստակ վերլուծություն, թե որքան է պետությունը խնայելու մինչև 300,000 դրամ հայցերի վերաբերյալ բողոքներ չտանելով չունենք, բայց առնվազն դրանց նմանատիպ հայցերի քննության ժամկետների տեսանկյունից, որոնք բավականին երկար են, մենք տեսնում ենք, որ եւ հաշվի առնելով մերժված գործերի քանակը տոկոսային հարաբերության մեջ, մենք սահմանափակում ենք պետական մարմինների իրավունքը բողոքարկելու, ասում ենք ավելի լավ է դուք չբողոքարկեք եւ ավելի լավ է երկրորդ հարցին եմ արդեն պատասխան, պատշաճ վարչարություն իրականացնեք, որովհետեւ այլակերպ, եթե դուք չիրականացնեք այդ պատշաճ վարչարությունը, հետո զրկված եք լինելու բողոքարկելու հնարավորությունից եւ սա լրացուցիչ հիմքեր է ստեղծելու նաեւ վարչարություն իրականացնող մարմինների վերադասներին կարգապահական միջոցներ կիրառելու ենթականների նկատմամբ։ Այսինքն յուրաքանչյուր կոնկրետ ավարտված գործի դեպքում, քանի որ ավարտը ժամկետային առումով շատ ավելի շուտ կլինի, որովհետև եզրափակվելու ենք առաջին ատյանի դատարանի որոշմամբ, վարչական մարմնի ղեկավար անձնակազմը ավելի մեծ հնարավորություններ կունենա քննարկելու վարչարարության որակը եւ կարգապահական պատասխանատվություն նախատեսելու։ Լրացնելով երկրորդ հարցի պատասխանը նշեմ, որ մենք քննարկել ենք վարչարարության իրականացման մեթոդիկա մշակելու գաղափարը եւ սա քննարկվել է կառավարությունում, քննարկումները դեռևս կշարունակեն, միտքը հետեւյալն էր, որ յուրաքանչյուր կոնկրետ դեպքում սահմանենք այն ուղենիշները, որոնցով պետք է ղեկավարվեն վարչական ակտ կայացնող մարմինները, որպեսզի հետագայում զսպենք դատարան գնացող բողոքների քանակական աճը։
Միևնույն ժամանակ շատ քննարկվել է արտադատական մարմինների գոյության հնարավորությունը, որոնք կարող են լուծել համապատասխան խախտումների վերաբերյալ գործերի հետ կապված հարցերը եւ եկել են եզրակացության, որ այլ մարմին, քան այսօր գոյություն ունի, միջգերատեսչական մարմնի մասն է խոսքը, ստեղծել չեն կարող սահմանադրական արգելքների համատեքստում եւ որոշել ենք սահմանադրությամբ ունենալ հնարավորություն վեճերի արտադատական քննություն իրականացնող մարմին ունենալու, որը միանշանակ կպակասեցնի այն քանակը բողոքների, որոնք գնում են դատարան, բեռնաթափելով դատարաններին եւ հնարավորություն տալով նրանց զբաղվել իրական վեճերով, այսինքն իրական եւ արժեքի տեսանկյունից մեծ եւ իրավունքի խախտման տեսանկյունից կարեւոր գործերով ավելի սեմ ժամկետներում զբաղվելու հնարավորություն կունենա ապագայում դատարանը։ Ձեր երրորդ հարցը կապված էր վարձատրության հետ, ես շատ ուրախ եմ, որ ձեր ուշադրության կենտրոնում էլ է այս հարցը գտնվում։ Դատավորների մասով 2019 թվականից սկսած 40%-ով կառավարությունը բարձրացրել է աշխատավարձը, բայց ես կարծում եմ, որ դա այն աշխատանքն է, որի վարձատրության բարձրացումը պետք է լինի պարբերական, բայց ամեն ինչ մեր իրական հնարավորություններից է կախված, ինչպես նաև դուք եք շեշտադրում այդ հանգամանքը պետբյուջեի օրենքի նախագծի քննարկման շրջանակներում, ինչ վերաբերում է աշխատակազմին, ապա օգնականների աշխատավարձը չեմ հիշի քանի տոկոսով, բայց որոշակի առումով բարձրացվել է, չի բարձրացվել միայն դատական նիստերի քարտուղարի աշխատավարձը եւ դա կարգադրիչների աշխատավարձը եւ դատական իշխանության մեր գործընկերները պարբերաբար այս հարցը բարձրաձայնում են եւ մենք քննարկում ենք հնարավորությունները նաեւ նրանց աշխատավարձը բարձրացնելու, նաեւ հավելեմ, որ քննարկում ենք օգնականների կազմերը ավելացնելու հնարավորությունները, որոշ դատարաններում նաեւ դատավորների հաստիքների ավելացման հնարավորությունները, սրանք հարցեր են, որոնք քննարկվում են, բայց առաջնահերթ մեզ համար այնպիսի կարգավորումների սահմանումն է, որոնք հնարավորություն կտան բեռնաթափել բոլոր դատարանները եւ քաղաքացիական եւ վարչական եւ քրեական եւ ապագայում դուք մեր մյուս նախագծերից էլ դա կզգաք։ Ինչ վերաբերում է ձեր վերջին հարցադրում չէր, երևի ավելի դատողություն էր։ Նախ ուզում եմ նշել, որ այդ միջոցառումը կազմակերպվել էր որպես տոնական միջոցառում, նպատակ ունենալով նշել այդ օրը որպես դատական իշխանության օր, եւ սա երկրորդ տարին է մեր երկրում, որ այդ օրը որպես դատարանակազմության օր կամ դատական իշխանության օր ըստ էության նշվում է մեր պետությունում, կարևորելով դատավորի առաքելությունը, կարևոր առաքելությունը մեր երկրում։ Եվ այդ հանգամանքով պայմանավորված միջոցառման ներկա էր Հայաստանի Հանրապետության վարչապետը, ներկա էի ես որպես արդարադատության նախարար եւ շատ հետաքրքիր պանելային քննարկման մասնակից դարձանք եւ ես եւ վարչապետը։ Բայց այդ պանելային քննարկման մասնակից էին նաեւ Բարձրագույն դատական խորհրդի նախագահը, Վճռաբեկ դատարանի նախագահը եւ գլխավոր դատախազը։ Այս երեք անձինք եւ պարոն Վարդանյանը ներողություն ես կենտրոնացել էի դատական համակարգի վերաբերյալ շեշտադրում անելու վրա եւ պարոն Վարդանյանը եւ մոդերատորը եւս դատական իշխան եւ մոդերատորը Տիկին Թումանյանցն էր, որը եւս Բարձրագույն դատական խորհրդի անդամն է։ Այսինքն գործադիրից երկու ընդհանրապես մասնակից կային, մասնակիցներ ունեինք օրենսդիրից եւ դատական իշխանությունից երկու մասնակից եւ նաեւ գլխավոր դատախազներ մասնակցում այդ պանելին։ Ես ուզում եմ նշել, որ մենք ունեինք այլ ֆորմատ եւս, մեկ միջոցառում արդեն իրականացրել էինք այդ ֆորմատով, որտեղ պանելի մասնակից ոչ միայն օրենսդիր գործադիր եւ դատական իշխանության ներկայացուցիչներն էին, այլ նաեւ քաղաքացիական հասարակության եւ փաստաբանական համայնքի ներկայացուցիչները, ընդ որում էլի նման տիպ քննարկում վարչապետի մասնակցությամբ ունեցել ենք, այդ պանելին, եթե չեմ սխալվում, նաեւ մասնակցում էր փաստաբանական պալատի նախագահը։ Այսինքն մենք քննարկումների տեսանկյունից բաց ենք եւ միջոցառումների կազմակերպման տեսանկյունից եւս բաց ենք եւ շատ կարեւորում ենք խնդիրների համակողմանի ուսումնասիրությունը եւ ներառականությունը բոլոր մարմինների այդ խնդիրների ուսումնասիրությանը։ Այսքանը ուզում եմ եւս մեկ անգամ նշել, որ այդ միջոցառումը էր նվիրված դատական իշխանությանը, բայց մենք օրը օգտագործեցինք, որպեսզի խոսենք խնդիրների մասին,
որովհետև մեզ ամենաշատը հուզողը խնդիրներն են եւ ոչ միայն խնդիրները, այլ նաև դրանց հաղթահարման ուղիները գտնելը եւ օգտվելով առիթից, քանի որ խոսեցի սահմանադրության մասին, ու քանի որ արդեն մեր գործընկերությունը ստացվում է, ես առաջարկում եմ գալ եւ մասնակցել սահմանադրական բարեփոխումների խորհրդի նիստերին, որովհետեւ իրականում ձեր կարծիքը կարող է որոշ դեպքերում շատ արժեքավոր լինել, որովհետեւ process-ը կրկին ներառական է, քաղաքասարակության ներկայացուցիչները իրենց մանդատներն ու մշտական մասնակցությունը ունեն եւ խիստ ցանկալի է, որպեսզի այն մանդատները, որոնք հատկացված են ընդդիմությանը, թափուր չմնան եւ օգտագործվեն իրենց գործառնական նշանակությանը համապատասխան։ Շնորհակալություն։